Հիսուսով եղբայրներ քույրիսը տանջացեն Մարկասի քարտիրոջը։ Ուզում եմ կարդալ բոլորիս համար առաջի գիր թագավորաց 10-րդ գլուխ 6-րդ խոսքից։ Առաջի գիր թագավորաց 10-րդ գլուխ 6-րդ խոսքից։ Սամվել մարգարեի միջոցով Տիրոջից խոսք եղավ Սավողին։ Սավ խոսք եղավ, այսպես է գրված։ Եվ քո վրա Տիրոջ հոգին պիտի գա, մեծաթառով է գրած Տիրոջ հոգին, այսինքն Սուրբ հոգին պիտի գա։ Անոնց հետ մարգարեություն պիտի անես, եւ դու պիտի փոխվես, ուրիշ մարդը պիտի լինես։ Եվ դու պիտի փոխվես, ուրիշ մարդը պիտի լինես։ Այդպես է գրած։ Ու երբ այս նշանները քո վրա գան, ձեռքդ եղած անես, քանզի Աստված քեզ հետ է։ Շարունակությունը 9-րդ խոսքից։ Ու երբ անիկը կռնակը դարձրեց Սամվելի քովեն երթալու համար, Աստված անոր ուրիշ սիրտ մտվա, եւ նույն օր այս բոլոր նշանները նույն օրը կատարվեցին։ Եղբայրներ քույրեր, առանց Սուրբ Հոգու զորության մարդու կյանքում փոփոխություն չի լինի։ Մենք, որ Աստված մեզ գտածել է, Սուրբ Հոգին է գործել մեր կյանքի մեջ։ Դեռ ինչքան պարզ հին ուխտում էլ այդպես եղել։ Մարդու կյանքում փոփոխություն իր համար Սուրբ Հոգին գործել է։ Քո վրա Տիրոջ հոգին պիտի կա եւ ուրիշ մարդ պիտի լինես։ Ինչպեսի մարդ։ Լավ մարդ, թե վատ մարդ։ Լավ, փոխված, ազատագրված, մաքուր մարդ։ Եվ ասում է, եւ ուրիշ սիրտ տվեց Աստված նրան։ Քարեղեն հանեց, մարմեղեն տվեց։ Այդպես եղել բոլոր ժամանակներում նորից եմ ասում։ Քրիստոսով եղբայրներ քույրեր։ Պենտեկոստի օրը կատարվող ամենամեծ հրաշքը։ Երբ որ Սուրբ Հոգին իջավ, մարդկանց կյանքում հրաշք տեղ ունեցավ։ Եվ դրանից հետո եթե շարունակում ենք 4-րդ գլխում գրված է, երբ որ Տիրոջ զորություն հանգչավ անհարականների վրա եւ շաբաթված, եւ գրված է նրանք մեկ սիրտ, մեկ հոգի, մեկ սիրտ, մեկ հոգի դարձողը Տերն է։ Ովքեր որ Տիրոջ Սուրբ Հոգուն տեղ են տալիս, նրանց կյանքում լինում է փոփոխություն, կատարվում է մաքրություն, կատարում ազատագրում, կատարում է բժշկություններ։ Սուրբ Հոգու լեցունության ժամանակ կատարում է մարգարեություններ։ Դուք նախանձավոր եղեք Քրիստոսի հարց եկեղեցի, նախանձավոր եղեք, որովհետև առաքյալներ ասում են, պարգևների նախանձավոր եղեք, սիրո հետևից գացեք, պարգևների նախանձավոր եղեք։ Այնտեղ, որտեղ Սուրբ Հոգին գործում է, նշաններ են լինում, հրաշքներ են լինում, բժշկություններ են լինում, մարգարեություն է լինում, հայտություն է լինում, եղբայրներ քույրեր։ Որովհետև Պողոս առաքյալ ասում է, երբ որ միատեղ հավաքում եք, Սաղմոս կա ձեր մեջ, Սաղմոսը որն ով կարասի, դա երգն է։ Հետո վարդապետություն կա, դա Աստծո խոսքն է։ Բա երրորդի համար էլ է գրված, հայտություն պետք է լինի, Տիրոջից պետք է հայտություն լինի։ Ինչի համար, կարևոր է, անձնականի համար, որտեղ Տերը շատ բաներ հայտում է։ Անձնականը, որը մեկը կարող է տկար է, մեկը կարող է մխիթարության կարիք ունի, մեկը կարող է վիճակը բացահայտելու մեղք կա, որ ծածկված մեղք կա։ Եղբայրներ քույրեր, մենք տեսել ենք, երբ որ Աստվածային զորությունը որ գործում է, շատ բաների հայտ է գալիս, շատ վիճակներ բացվում են։ Բայց նպատակը որպեսզի ազատագրում տեղ ունենա, մաքրություն տեղ ունենա, բժշկություններ տեղ ունենան, եղբայրներ քույրեր, սա Աստծո գործն է։ Մենք գրված են, մկրտված ենք, Սուրբ Հոգով մկրտված եկեղեցի ենք մենք, Սուրբ Հոգով։ Առաքյալը բացում է գաղտնիքը, այն հոգին, որ ասում է մեր մեջ է, ինչպեսի հոգի, ով է գիտի, ինչպեսի հոգի է, զորության հոգի, զգաստության եւ սիրո հոգի։ Դա պետք է դրսևորվի։ Մենակ խոսք չի, բառեր չի դա պետք է դրսևորվի մեր կյանքի մեջ։ Եթե մեր մկրտված ենք Սուրբ Հոգով, պետք է ունենանք լեցունություն։ Ինչի համար առաքյալը ասում է, ինչ արեք, գրված է մի գինով, որի մեջ անհարագություն կա, Սուրբ Հոգով լեցվեցեք։ Սուրբ Հոգու լեցունության ժամանակ շարունակություն ասում է սաղմոսներով, օրհնություններով, այո։ Երբ որ Սուրբ Հոգու զորությունը ամբիջնում է, կատարում են ուրախություն եղբայրներ քույրեր։ Մարդը չի կարող չփառավորի Տիրոջը։ Հնարավոր չի, որ մարդը չփառավորի Տիրոջը։ Այսօր դրա շատ կարիքը կա, այսօր դրա կարիքը կա։ Ես ժամանակին դրա համար եմ ասում, դուք ձեր մեջ կան հին հավատացյալներ, շատերը ճաշակել են Տիրոջ հարության զորությունը, ճաշակել են թե չէ, հիշեք անցյալի զորությունները։ Երբ որ գալիս է զորություն եղբայրներ քույրեր, ասում է պատկացել լեզուներով, երկ էր առաջանում, ասում է, առաքյալ ասում է, Սաղմոս երկեմ մտարությամբ, Սաղմոս երկեմ հոգով։ Սուրբ Հոգով լեցվում են եւ սաղմոսները Տիրոջը, երկում փառավորում են Տիրոջը, որտեղ շատ կարեւոր է սա, շատ կարեւոր է բոլորիս համար։ Դրա համար պատական չէ, որ Տեր Հիսուս ասեց առաքյալներին, Երուսաղեմի չրանալ միջև ինչ գա, միջև Սուրբ Հոգին գա, լեցվեք Սուրբ Հոգով։ Եթե իրանք այո չլսեին, շուտ դուրս գային գնային ոչ մի արտուն չէ լինի, ոչ մի արտուն չէ լինի։ Եղբայրներ քույրեր,
բայց դրանց համար պատրաստում էր Սուրբ Հոգին, որ պիտի կատարվի Պենտեկոստը, եւ դրանից հետո գրված է նրանց Սուրբ Հոգով լեցված ցեցին ամենտեղ վկայել Քրիստոսի համար, նրա մարդկանց փրկության համար, թող Աստված օգնի։ Սա գրված է 4-րդ գլուխ Գործարարքերոս 31 խոսքը, երբ աղոթք արեցին, շարժվեցավ այն տեղը, շարժվեց, մենակ այդ տեղը շարժվեցավ։ Գրված է բոլորը մեկ սիրտ, մեկ հոգի, մեկ սիրտ։ Մենք մտածելով, խորելով չենք կարող այնց անել, որ բոլորս դառնանք մեկ սիրտ, մեկ հոգի։ Տանողը ի՞նչն է, ով կարող ասի, տանողը Սուրբ Հոգին է։ Դրա համար ինչի համար է գրված, հոգով գնացեք, մարմնի ցանկությունը տեղ մի տվեք։ Հոգով գնանք, գրված է, հոգով ընթանանք, մարմնի գործերը իհայտ չէր երևա։ Այսպես ասում Աստծո խոսքը։ Թող Աստված օգնի, ժամանակն է հիմա։ Մի բավարարեք, ես պարտավոր եմ ձեզ խնդրել, մի բավարարեք այս վիճակով։ Այս այն վիճակը չի։ Եկեղեցին պետք է արթություն ապրի։ Տիրոջ գալստից առաջ պետք է եկեղեցին արթություն ապրի։ Սուրբ Հոգին պետք է գործի, Սուրբ Հոգով պետք է լեցվի։ Դուք չեք ուզում նախանձավոր չեք, օրինակ Տերը ինչ ունի այսօր հայտնելու եկեղեցու համար։ Ես Ուկրաինայից եղավ եղբայրից հարցեցի, ասի լավ Ուկրաինան պետք է պատերազմը լիներ, այսքան բաներ, այսքան փախստականներ, վերջը, բայց Տիրոջից մի բան չեղավ, ասի չէ, այդպես հատուկ դիպուկ հայտնություն չի եղել։ Բայց պետք է լինի եկեղեցին պետք է ունենա հայտնություն, թե եկեղեցու համար, թե երկրի համար, թե իրավիճակների համար։ Համաձայն է որ պետք է այո։ Տեսեք, Ագապոսի ժամանակ ինչ կատարվեցավ։ Ագապոսի միջոցով արկայության կատարվեցավ, որ սով պիտի լինի։ Եվ եղավ այդ սովը, բայց նախորդ Տերը զգուշացրեց։ Ինչ որ բաներ, որ ասենք Տերը ուզում հայտնել, գրված է եկեղեցու համար, երկրի համար Տերը հայտնում է, որ եկեղեցուն է, եկեղեցին որ արթուն է, այն եկեղեցին, որ նախանձավոր է Տիրոջ շնորհքների, Տիրոջ պարգևների։ Թող Աստված օգնի եւ բաներ կորի, շատ կարեւոր է։ Այսօր բոլորիս համար, որ Աստվածային զորությունը գործի։ Եթե սովորաբար Գեդեոնի վրա Սուրբ Հոգին չգործել այդ համարձակությունը որտեղից։ Եթե Դավիթի վրա Սուրբ Հոգին չգործել, Գողիաթին ո՞նց կարող էր գցել գետին։ Հնարավոր բան չի։ Սամսոնի վրա երբ որ Սուրբ Հոգին չգործել, Սամսոնը կան բաներ ո՞նց կարող էր անել։ Եղբայրներ քույրեր, երբ որ ինքը տեղ էր տալիս, Տերը գործում էր, բայց եղավ դեպքեր, որ ինքը սովորաբար մեղքի կյանք ապրեց։ Դալիլան կարողացավ խաբել իրան եւ ինչ արեց։ Աչքերը հանեցին։ Վերջի պահին զղջաց։ Հիշում եք, վերջի պահին զղջաց ասեց ինչ կանի։ Օգնի մեր դորից է զորությունը կա։ Եվ պահին ինչ արեց կատարվեցավ այդ հրաշքը։ Այդ փուլ եկավ այդ ամբողջությունը, ինչքան մարդիկ մնացին տանը։ Քրիստոսով եղբայրներ, բայց ինչպես է լինել։ Աստված իրան պատրուր բաներ անում, որ կյանքի բոլորերին ոգով սրբով լեցվածնի առաջնորդներ ինքը, որ փաշտած ձեռքից ազատ է։ Թող Աստված զորացնի ձեզ։ Ինչի համար առականացնա ջանքի մեջ թուլասիրտ եղեք, հոգով բորբոքվեք Տիրոջը ծառայեցեք։ Ովքեր ջանքի մեջ թուլասիրտ են, Սուրբ Հոգով չեն կարող լսել։ Կարևոր է դա, այսօր մի բավարարվեք, ես նորից խնդրում եմ, ովքեր հապաղում են աղոթների կյանքով, ծոմապաճանով կյանքով, հապաղում են Տիրոջ երես են խնդրում են Աստված իր գործը կատարում, այլ պայման, հնարավոր չի, որ չլինի։ Եվ հիշում եք Տերը կանգնած տաճարում ինչ էր ասում, մեծ բարձր ձայնով աղաղում էր, ասում էր, ինչ էր ասում, ով ծառավ է թոքը։ Եթե սարավ չեն, ջրի կարիք չեն նստա, ասեն, որ թեկուզ ես լավ ջուր է, եթե սարավ չեն, ոնց կարող նստա, բայց Տեր Հիսուս ասում էր, ով ծառավ է թոքը, թոքա խմի ձեր փորից, կենտանի ջրի, ոչ թե արվակներ պիտի բխել, գետեր պիտի բխել, սա խոսեց Սուրբ Հոգամկրտության եւ լեցունության մասին, Քրիստոսով եղբայրներ քույրեր, տարեցներ, երիտասարդներ, պատանիներ, մանուկներ, ժամանակն է որ Սուրբ Հոգով լեցվեք, ժամանակն է որ Սուրբ Հոգին գործի, երբ որ Տերը Եզեկիային ցույց տվեց գետը, գիտեք չէ գետը, Տիրոջ գետն է դա երկրային գետ չէ, ասել մտավ, ասեց մտի գետը, սկզբից որտեղ է միջև գետը, ջրի, արշապարը, ասեց բավարար չի, ասել հավատացյալները կամ փոքր օրհնությունից բավարարում են, մի բավարարեք, ասեց խորասուզվի, միջև ծնկներ, ասել էլի հերի չի, էլի խորասուզվի, էլի տեղ կա, միջև գոտկաթեղ, ասեց էլի չի, եթե գոտկաթեղում էր գնալ, առաջ կգնալ, աչ կգնալ, ձախ կգնալ, ինքը կարող էր մարդկային ձևով էլի գնալ, որտեղ ուզենալ, բայց ասում երբ որ արդեն խորասուզվեցի, գետ է տանում էր այնտեղ, որտեղ ինքն է ուզում, այո, այսօր որոնք Սուրբ Հոգու տեղ են տալիս, լեցվում է Սուրբ Հոգով, տանում այնտեղ, որտեղ ինքն է ուզում, որտեղ իր կամքն է, որտեղ իր գործը պետք է երևի, եղբայրներ քույր, այո, ինչքան դեպքեր մենք նկատել ենք, Աստվածային զորությունը որ գործում է, չէ, Փարոսի պաշտամունքին ինչքան դեպքեր է լինում, պաշտամունքը վերջանում է, բայց զորության ապը չէր հրանում, մարդիկ գալիս են մաքրվում են, գալիս են ազատագրում են, գալիս են ապաշխարում են, գալիս են բժշկում են եղբայրներ քույրեր, հենց խոսքի ժամանակ է մեկը սա դիվահարկար չի, մեկը չճ, ձերեր անում է, մոտենում աղոթքերում ազատագրում են, եղբայրներ քույրեր, այսօր է ժամանակն է, նորից եմ խնդրում, երբևիցե մի բավարարեք այս վիճակում, այսօր եկեղեցին պետք է արթանա,
որպեսզի վերջը մեր ճրակակարները ինչ լինեն, հարվեն, յուղեր ունենան տիրոջը դիմավորել համար։ Եկեք կանգնենք տիրոջ առջև աղոթքի։